Ֆրանսիայի Սենատում կառավարության հետ հարցու պատասխանի ժամանակ արտգործնախարար Կատրին Կոլոննան հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության հնարավոր վերադարձի վերաբերյալ բանաձև է ներկայացվել ՄԱԿ։ Կոլոննան այդպես պատասխանել է սենատոր Ստեֆան Ղմիի այն հարցին, թե բացի կարեկցանքի խոսքերից, ինչ է անում Ֆրանսիան Հայաստանի համար։ Charles Aznavour, un conte dans une de ses chansons. Charles Aznavour, իր երգերից մեկում ասում է. Սարսափից, վախից հետո աշխարհը ոտքի է կանգնել քեզ համար, աշխարհը քեզ հետ է։ Տիկին նախարար, Ֆրանսիան Հայաստանի հետ է։ Տիկին նախարար, Ֆրանսիան ոտքի է կանգնել Հայաստանի համար։ Բացի կարեկցանքի խոսքերից, հանգամանքների դիվանագիտական դատապարտումներից, ինչ է նախատեսում անել Ֆրանսիան հայ ժողովրդի համար, որը տեսել է 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը եւ որը 21-րդ դարի առաջին էթնիկ զտմանը ենթարկվեց բոլորովին վերջերս, մեր աչքի առաջ։ L'Azerbaïdjan a planifié et organisé l'exode. Այոմ, Ադրբեջանը ծրագրել եւ իրականացրել է Լեռնային Ղարաբաղի ավելի քան 100 000 հայերի զանգվածային տեղահանումը։ Դա ծայրահեղ ծանր արարք է, հանցանք, հանցանք, որը չի կարող մնալ անարձագանք։ Մենք կազմակերպել ենք նոր քննարկում անվտանգության խորհրդում եւ պահանջում ենք բանաձև, որը հնարավորություն կտա պայմաններ ստեղծել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության հնարավոր վերադարձի համար եւ տրվեն հուսալի երաշխիքներ, որ կհարգվեն նրանց պատմական մշակութային իրավունքները։ Մեր բոլոր ջանքերի վերջնանպատակն այն է, որ Լեռնային Ղարաբաղում լինի միջազգային մշտական ներկայություն։ Ավելի ուշ Ժնևում ՄԱԿ մարդու իրավունքների խորհրդի 54-րդ նստաշրջանի շրջանակում 34 երկիր համատեղ հայտարարությամբ մտահոգություն են հայտնել Լեռնային Ղարաբաղում մարդասիրական եւ մարդու իրավունքների ծանրագույն ճգնաժամի կապակցությամբ։ Հայտարարությունը նախաձեռնել է ՄԱԿ Ժնևի գրասենյակում Ֆրանսիայի մշտական ներկայացուցիչը։ Տեքստում նշվում է, որ Ադրբեջանը պետք է ապահովի ցանկության դեպքում արցախցիների անվտանգ եւ արժանապատիվ վերադարձը Ղարաբաղ։